Efendim Siladis mod. Çem de Elgar Minçanım Siladis lava bağım. Efendim Siladis mod daimler tasına Minçan. Siladis lava bağım efendim bilem o. Nakdini beni günah söyle. Roşu. Ara her ruh günah etme bağla. Ara kezip bu. Ara bu iz mi yarasa yesin çanem ara. Kanki tut zervez ka. Oh. Tu me rara. Just a minute, please. Everybody needs a minute. Okay. Giverken kendine anlatacağım. Gel şu an. Haber morzil tog edersiniz. Hele tog etemezsin bunlara. Tu gidin sorku videoları sak TikTok'u gımpısını mı? Hele videom şu gidin. Haber ahbülü dalanın. Suyun tog. Tıraşı tesur da ezdezi. Şeyini mi o da haber kadavik. Kadavik. Karneri çıtın işka. Haber o değer olsun ben la bu ha. Kim bu okum? Es niveke. Çabela tog'in. Volete bir an şatin. Ni visne. Ara vonsem yes, oknel zeznit. Ever gali. Bibi. Come on, başoldo yo. Ni visne hatung. Arne muternem tanay tinani nay nay. Ni vesnesnem metnem bogota. Bibi. Karez, Lusniak varegakez, Can Bales, Bales. İnskamar mi aşkarez, Lusniak varegakez, Can Bales, Bales. Kanaçlini kocan pan, merni kabayın papan, Can Bales, Bales. Hiç var uzas yes kanem, Bales kot savet tanım, Can Bales, Bales. Bales, tanda dan dan, Bales, tanda dan dan, Bales, tanda dan dan. Ողջույն բոլորին, բարի առավոտ, ոնց եմ ֆիրում այդ կովիկին, պաշտում եմ, մա, ոնց եմ ֆիրում խավալիքին. Մի քիչ տակը թողած այդ լենտից, ինձ մի հատ վերջում պասպորտի համար նկարես։ Ձեր հայատուն սամ գլուխ ենք ով, մենք Մերսեդես ունենք, դուք չունեք երեխեք, չէ՞։ Ձեզ է դա։ Չէ։ Մենք ասում ենք Դաչա ունենք, դուք չունեք, մենք ասում ենք Ուան ունենք, երկու հատ Մերսեդես ունենք, դուք չունեք, սա ամեն մեկը մի բան գլուխ է, ո՞նա քիչ քասի բան ու երեխա, նա ինչ ունենա, որ սրանք չունենան։ Սա նա մասը սրանք ո՞ն ասում։ Դե գնացեք, ես չիշիկ ունեմ, դուք չունեք։
Ու մեր ջալ զուկ որոշեցա այստեղ հարուստների թաղամաս գոլֆ խաղալու։ Խաղան խաղանք էս մարդը թափով զարգեց, քանդակին կեստամ համ հարուստի տան շուշեն ջարդեգը։ Կեստան ներողություն խնդրել, դուրս զարգեն զարգենը բացող չկա, նույնը բաց է։ Հերենգը տեսնինը շուշեն ջարդած, մամ թանգանած վազի եկա բեգանդակը ջարդել է, գետնի վրա է մատը բիձա է նստած մորուկով։ Ասեն կներ եք էլ իսպես բան եղա, ֆտոքսե ինչ կներ եք, ես ջին եմ, 10 տարի քսես վազի մեջ նստած էի։ Կյանքս փերգել եք 3 հատ ցանկությունս հետ կենեմ, բայց մի հատ մեծ ցանկություն ես պիտի սեմ վերջում։ Սոքսեն հորտ չկա, մարդը քսե տուն գուզեմ, քսե տուն առանձնատունը քո տանտեղը կանգնած է։ Կնիկը քսե փող, քսե փող ամեն մեկի թաշվին 1 միլիոն դոլար նստավ։ Մարդը քսե ավտոները 2 հատ տանդեմը կանգնած է։ Քսե հիմի ես պիտի սեմ, կնիկը դուրս եկել է պիտի հետ եղնեմ։ Ոչ սոք նոյնը քսեն հորտ չկա էլի, իսկան բանի միջ։ Մտնիկը կնգա հետ դուս գուկա քսե տղա ջան, քանի տարեկան ես։ Այս տարին քսե 28 28 տարեկան ու ինչև հիմի ջիներին քավա, դա սա այդ տղա։ Երևի թե շատերս ունենք մանկական երազանք՝ թրջել երկանքում բարձր ու ազատ թրջունի պես։ Հաճախ այդ երազանքն իրագործվում։ Խոտտեյք։ Հարուստները բարի մոտա։ Յաշիկն ստան Դուբայ գնացին։ Աղքատներն ու քասիպները սոմաս մնացին, հարուստները գելեն վագենով Դուբայ գնացին, աղքատներն ու քասիպները սոմաս մնացին, հարուստներ հետ եկեք։ Բարև։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ, դու ո՞նց ես։ Շատ լավ եմ, ինձ։ Որտեղից ես դու։ Յա։ Որտեղից ես։ Իգիպտ։ Իգիպտ։ Խաչի իմ։ Ինչ կարաս արտասանես հայերեն։ Եսի տուրիստ, տուրիստ։ Ես իմ անուշ Հայաստանի արյուղահամ բարնեմ սիրում, մեր հին սազի ողբանավակ լացակումաս լավնեմ սիրում, արնարավան սարեքների ու վարտերի բուրի վարման ունայրան աշիքների զրջուկում բարնեմ սիրում։ Ապրես։ Եղիշը չարես։ Մալադյես։ Ես ախպերս հայրուն թազա ձևն է ասֆալտ անելու, թազա համասֆալ է ջատեղի աշխարում։ Եսա կարաբետն է։ Thank you.